Վերջերս Շենգավիթ համայնքում ինքնասպանության երկու դեպք է գրանցվել՝ երկու կին, 62 և 67 տարեկան։ Վիճակագրությունը փաստում է, որ վերջին 3 տարվա ընթացքում Հայաստանում աճել է ինքնասպանության և ինքնասպանության փորձերի թիվը, իսկ 65 և դրանից բարձր տարիքի մարդկանց շրջանում ցուցանիշն աճել է 18%-ով։ Ծանր տնտեսական ֆինանսական պայմանները պատճառ են դառնում ինքնասպանությունների։ Հարցի երկրորդ կողմը օտարումն է հասարակության մեջ։ Հայաստանում տեղի է ունեցել արտագաղթ։ Ծերերը մնում են միայնակ, ուղղակի կարող է մի քանի ամիս մեկ նրանց զանգում են, նրանցով հետաքրքրվում են կամ չեն հետաքրքրում։ Եվ երբեմն բնակարանում միայնակ մեռնելով կամ ինքնասպանություն գործելով երկար ժամանակ ամիսներ շարունակ, ինչպես վերջին մամուլի հաղորդագրություններն էին ասում, մնում են լքված միայնակ եւ նրանց հայտնաբերում են միայն ամիսներ հետո։ Եթե դուք ինքներդ հետևել եք վերջին շրջանում հայկական մամուլի հաղորդումներին, մեզ մոտ համենայն դեպս վերջին տարվա ընթացքում քանի այդպիսի դեպքեր եղավ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության վերջին տվյալներով Հայաստանում 100 000 բնակչի հաշվով ինքնասպանության են դիմել 3 տղամարդ եւ 1 կին։ Ձեր վերցնեն Կովկասյան ռեգիոնը, նախկին սովետական Կովկասյան հանրապետությունները։ Վրաստանում տրված է յուրաքանչյուր 100 000-ին 7 տղամարդ ինքնասպանություն, 1.7 ինքնասպանություն կանանց շրջանում յուրաքանչյուր 100 000-ին։ Ադրբեջանում տրված է տղամարդկանց շրջանում 1 ինքնասպանություն յուրաքանչյուր 100 000-ին։ Կանանց շատ ցածր, համարյա թե չկա։ Ընդհանրապես աշխարհում ինքնասպանությունների վերլուծությունը ցույց է տալիս հետևյալը, որ կանանց շրջանում ինքնասպանությունները աճում են, եթե կանայք համալրում են աշխատուժը։ Այն հասարակությունները, որտեղ կանայք աշխատուժը չեն համալրում, ինքնասպանությունները ցածր է։ Սոցիոլոգի խոսքով կարելի է տարբեր միջոցառումներ կազմակերպել, թերապևտիկ օգնության կենտրոններ բացել, երկրում զարգացնել հոգեբանական կրթության համակարգը, բայց եթե հասարակությունն առողջ չէ, դրանք միայն մասնակի լուծում կլինեն։ Մարիա Եղիազարյան, Սարգիս Բուլղադարյան, CivilNet։